Հանրապետական առայժմ ձեռնպահ է մնում որևէ մեկնաբանություն անել Բարգավաճ Հայաստան կուսակցության համագումարում ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանի ելույթի վերաբերյալ։ Հիշեցնենք, ԲՀԿ ղեկավարն իր ելույթում այդպես էլ նախագահ Սերժ Սարգսյանին առաջիկա ընտրություններում սատարելու մասին որևէ խոսք չասաց։ Մենք ինքան ժամանակ կունենք, երկը կսատարենք։ Ես ուզում եմ մտածել, չսատարելու պարզապես մենք բան չունենք։ Առիթներ չունենք, խնդիր չունենք։ Ինչու՞ հիմա չի հայտարարում օրինաց երկիրը դեպքում։ Օրինաց երկիրը կարող է պատահի անցյալ դարում հայտարարել այդ մասին։ Իսկ դուք եթե հայտարարեք։ Եթե դա անհրաժեշտությունը կգա։ Իսկ եթե նախագահը չի ասել, հանկարծակի տեսականորեն մտածեմ, նախագահը ընդհանրապես չի ասում այդ մասին։ Ինչի՞ ուզում։ Ինչի՞ առաջ մտածում։ Այստեղ զուտ քաղաքական խաղեր է։ Կոալիցիայի ներսում չկա բախում փոփոխելու համար Հայաստանի քաղաքական և տնտեսական համակարգը։ Կոալիցիայի ներսում պայքարի հիմնական թեզերը և կետերը տնտեսական լծակներից այս կամ այն մարդկանց զրկելը կամ այս այն մարդկանց այդ տնտեսական լծակներով օժտելու հնդիրն է։ Խոսքը հիմա իշխանության համար պայքարն է, որը սկսվել է ռեժիմի ներսում Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի միջև, նրանցից մեկը ուզում է լիարժեք լիակատար իշխանության տերը լինել, ինչը չի մտնում մյուսի պլանների մեջ։ Պաշինյանը եւ նրա փաստաբանները համոզված են, որ պատժաչափը սխալ է հաշվարկված, եւ այդ սխալ հաշվարկի հետևանքով Նիկոլ Փաշինյանը շուրջ 5 ամիս ավելի է մնալու բանտում։ Մինչ այսօրվա դատական նիստի սկսվել է, Նիկոլ Փաշինյանը հատուկ հայտարարությամբ հանդես եկավ, նշելով, որ իր նկատմամբ ճնշումները շարունակվում են եւ դրանք ահագնացել են։ Հանգիստ չի տալիս այն դիքը, որ ի հեճուկս արտարոց միջոցների նրան չի հաջողվել դադարեցնել իմ քաղաքական եւ դրագողական գործունեությունը։ Դատական նիստը սկսվելուց հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքն այսօրվա դատական նիստին պատրաստ չէ, քանի որ անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը Արտիկ քրեակատարողական հիմնարկի վարչակազմը արգելել է իր հետ դատական նիստին բերել։ Ինչու՞ նա դատախալության ներկայացուցիչի ձեռքից թղթերը չեմ վերցրել։ Այստեղ մոտ գործելուց առաջ ես դուք պարտավոր եք Հայաստանի Հանրապետության օրենքով ապահովել կողմերի հավասարությունը։ Այսինքն ես ենթադրենք այսօր գտնվում եմ բանտում, բայց ես ոչ ձեր գերին եմ, ոչ էլ քրեակատարական հիմնարկի գերին եմ, ոչ էլ առավելևս Սերժ Սարգսյանի գերին եմ։ Դատավոր Եվա Դարփինյանը հայտարարեց, որ նիստը մինչև ժամը 18-ը կշարունակվի, հետո այն հետաձգվեց առանց օրն ու ժամը հայտարարելու։ Փետրվարի 12-ին Երևանի կենտրոնի և Նորք Մարաշ համայնքների ընդհանուր իրավասության դատարանի որոշմամբ երկու ամսով կալանավորվեց Metal Prince կորպորացիայի սեփականատեր ԱՄՆ քաղաքացի Սերոբ Տեր-Պողոսյանը։ Միջնորդությունը ներկայացրել էր ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունը։ 69-ամյա ամերիկահայ գործարար Սերոբ Տեր-Պողոսյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 140 հոդվածի համաձայն սեքսուալ բնույթի գործողություններին հարկադրելու մեղադրանքով։ Սերոբ Տեր-Պողոսյանի փաստաբանը մտադիր է բողոքարկել դատարանի որոշումը։ Աղթալայում ասում են, թե նման տեսագրություն էլ կա։ Աղթալայի քաղաքապետի եղբայրը Վազգեն Խաչիկյանն ասում է, թե անձամբ տեսել է տեսագրությունը։ Երկու հատ տեսաձայնագրություն կա, որոնց մեկը 19 վայրկյան տևողությամբ, մյուսը 35 վայրկյան տևողությամբ, որտեղ տարբեր երեխաներ են 14-ից 16 տարեկան։ Ձեր աչքերի տեսածնեք ասում։ Բայց ես ինչ ասում, ես բան օդով խոսացող եմ։ Այսինքն դուք տեսել եք դա։ Այո։ Ըստ Վազգեն Խաչիկյանի, իր մոտ կասկածներ են ի հայտ եկել, երբ նկատել է, որ Տեր-Պողոսյանն անչափահաս տղաներին թանկարժեք նվերներ է մատուցում, օրինակ ավտոմեքենա կամ մեծ գումարներ։ Բազում երեխաներ, ովքեր ծաղկաձոր իր հետ գնացին շապատներով, իր հետ բացական են Երևանում։ Հարց. Ինչ են անում այդ երեխաների հետ։ Կամ ո՞նց է ստացվում, որ անչափահաս երեխան շապատներով բացակայում էր տնից։ Զրճիթը ոստիկանությունն էլ գիտեր այդ մասին։ Այսինքն մտածում եք իրենք իմացել են, լռել են։ Չեմ կարող ասեմ, բայց եթե նման բան կա, ոնց կարող պատահի քաղաքապետ նմանել ու չի։
Մենք դրա մասին զգուշացրել ենք Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարության դեռ 1 տարի առաջ եւ համապատասխան իրավապահ դեռ մի քանի ամիս առաջ։ Աղթալայի միջնակարգ դպրոցի տնորեն Լեռնիկ Ճիճիլյանը հաստատեց, որ դպրոցում կան տղա երեխաներ, ովքեր դասերից հաճախակի բացակայում են առանց հիվանդության մասին տեղեկանքի, ընդ որում հաճախ բացակայության մասին նրանցից կամ ծնողներից որևէ բացատրություն ստանալ չի հաջողվել։ Սերոբ Տեր-Պողոսյանը Աղթալայում գործող ֆուտբոլի պատանեկան թիմի հովանավորն է։ Թիմի մարզիչ Գագիկ Խախինյանը երկար տարիներ աշխատելով դեռահասների հետ Տեր-Պողոսյանի մասին այս լուրերին չի հավատում։ ԱՄՆ քաղաքացին համարվում է Աղթալա ու Շամլուխ քաղաքների հիմնական գործատուն, և Աղթալայի բնակիչները գերադասում են այս մասին զգուշավոր խոսել։ Ես ասել եմ, ասենք, համայնքի հարկերը զլանում ատա, բայց մեզ-մեզ նվերներ առնում երեխեքի համար։ Մինը սիրեմ են դրան, մինը ատում են, իր չեմ դարայ համար չգիտեմ։ Կլխները քան են տվել, որ ասում են, երեսենը պատն են արել, 10 տարի առաջ ինչ էր ես Աղթալա, սովիշ կտորվում են են մարդ նկավ Աղթալա ոդի կանգնծրավ։ Հմի դու մտածում ես, որ Սերոբին տենց բաների մեջ, որ մեղադրում են, սխալա։ Չէ, ես ինչ գիտեմ։ Մինչ իրավապահները կպարզեն իրականությունը, Տեր-Պողոսյանն ու նրա փաստաբանը շարունակում են հայտարարել, թե նրան ներկայացված մեղադրանքը չի համապատասխանում իրականությանը, որ այս ամենը նրան ու նրա ընտանիքին վարկաբելու նպատակ ունի։ Երևանի փողոցներում առևտուրանելու հնարավորությունից զուրկ տասնյակ քաղաքացիներ այսօր բողոքի ակցիաներն ազդարարեցին հանրային հեռուստարադիո ընկերության շենքի մոտ, ապա տեղափոխվեցին սուպերմարկետների տարածքներ։ Հանրային հեռուստատեսությունը Գևոր Կալկունյանը ծաղրան մեզ տեղական մեզ նկատեց երկու ամիս մեր ակցիաներից բողոքներից հետո, երկու ամիս հետո նոր միայն մեզ նկատեց։ Հանրական քեզ մեզ Գիգորի տեղ դնելով, բազազներին էլ այդ կազմակերպությունների նկուսակցություն են, որ փորձում են այսօր սատար կանգնել մեզ, մեր կողքին կանգնել։ Փողոցում առևտուրանելուց զրկված և աշխատատեղ կորցրածները ուշադրություն հրավիրեցին նաև քաղաքապետարանի պաշտոնական մեկնաբանություններին, թե փողոցային առևտուրը պետք է վերացնել քաղաքի բարեկարգման նպատակով։ Քաղաքապետարան առաջարկությունները մենակ հարմար են այս սուպերմարկետների տերերին, որ իրանք գործեն։ Այստեղ շուկաներն ա մեզ ուղարկում, ամբողջ շրջանային կենտրոն տարածքներում ոչ մի շուկա գոյություն չունի։ Սրբաց ժողովուրդը գալիս մտնում ա Արտակի սուպերմարկետը, նախկինում գիտեմ հանրապետական կուսակցությունից ա եղել, սա Սիթին ա մտնում, որը Սիթի խանթը Լփի 26-ին ա օլիգարխ, հայտնի օլիգարխ։ Այս խանութների համար այս որոշումը միայն։ Օպերայի մոտի կաֆեները թող վերացնի, սաունաները թող վերացնի, ոչ թե սոված մարդկանց մի կտոր հացի փող աշխատողներին վերացնի։ Մենք պահանջում ենք մեր աշխատատեղերը, թող գան մեր աշխատատեղերը ստեղծեն։ Փողոցային առևտրով զբաղվելու հնարավորությունի ձերբազները պատրաստվում են վաղը բողոքի ակցիա անցկացնել կառավարության շենքի դիմաց։